Բարև ձեզ հարգելի հեռուստադիտողներ, եթերում է Արեցներ եւ մասնագիտություններ հաղորդաշարը եւ այսօր մենք գտնվում ենք Գյումրի քաղաքում եւ կայցել ենք Lentex ֆաբրիկա եւ կներկայացնենք ձեզ, թե ինչ գործունեություն է ծավալում Lentex ֆաբրիկան։ Lentex սահմանափակ պատասխանատվությամբ ընկերությունը հանդիսանում է խոշորագույն տեքստիլ արտադրողներից մեկը Հայաստանում։ Գործելով 2002 թվականից Գյումրիում ներկայումս հայկական եզակի գործարաններից է լիովին հագեցած գուլպաների, զուգագուլպաների, տրիկոտաժի եւ հագուստի տեսականիով, որը բավարարում է նորացիներից մինչև մեծահասակների պահանջները, ցանկացած ճաշակի, ձևի, երանգի, չափսերի եւ եղանակի։ Ընկերությունը սպառողներին ներկայանում է Viva, Dani, Lentex եւ Oletti բրենդներով։ Դեռ ներկայացնում Lentex ընկերության զուգագուլպաների արտադրամասը։ Ինչպես տեսնում եք, ամբողջ արտադրամասը կոմպլեկտավորված է ժամանակակից արտադրողականություն ունեցող մեքենաներով, կեր արագ, կեր արտադրողական մեքենաներով, իտալական մեքենաներ են, շատ բարձր համբավ ունեն աշխարհում նման մեքենաները, Lonati ընկերության մեքենաներն են, որոնք մեզ թույլ են տալիս ստանալ այն տիպի գործվածքները, այն տիպի գործվածքի տեսակները, որոնք սովորական հին մոդելի մեքենաները մեզ չեն կարող ապահովել նման որակը։ Տվյալ դեպքում այս մեքենաների տեսակավորում ունենք, այսինքն կախված են նրանք եւ ասեղի քանակներից, եւ նրանց ցիլինդրներից, դիամետրներից, եւ նրանց արտադրական տարբեր պրոցեսներով, եւ մեզ այս մեքենաները հնարավորություն են տալիս գործել 8 տեն հաստությունից մինչև 150 տեն հաստության գործված զուգագուլպա։ Եվ ունենք երկու տեսակի մեքենաներ, որոնք գործում են հարթ գործվածքներ եւ ունենք նաեւ նախշով, դա հիմնականում կանացի զուգագուլպաների համար եւ մանկական տեսականու համար գործվող զուգագուլպաների համար։ Կարող են գնալ տեսնել գործվածքները։ Դուք տեսնում եք Lonati ընկերության գործող մեքենա, որը գործում է կանացի զուգագուլպա, մեր զուգագուլպաներն են, մի րոպե ձեզ ցույց տամ։ Ինչ է իրանից ներկայացնում գործվածքը, դա նմանատիպ գեղեցիկ նախշով զուգագուլպան է, մեքենան գործում է մի ոտքը և ոտքի վրա առկա են նրա կտրելու տեղերը, դա հետագայում արդեն պրոցեսներ անցնելով կարվում է, մեջքն է կարվում, քիթն է կարվում, ներգվում է և երկու ոտքից ստանում է զուգագուլպան։ Այս բազում տարիների աշխատանքային փորձը արդեն մեզ հնարավորություն է տալիս մրցել այնպիսի ճանաչված ֆիրմաների հետ, եվրոպական, նաև ռուսական, բելարուսական, քանի որ արդեն տեխնոլոգիական պրոցեսները մենք ամեն օր մեզ համար դա մի խնդիր է, որովհետև ամեն օր մենք կամաց կատարելագործում, այսինքն ամեն օր մի մարտահրավեր է մեզ ստանալ ավելի լավ, ավելի դիմացկուն, ավելի բարձր որակով եւ քիչ ծախսերով, քիչ մտավոր եւ ֆիզիկական եւ ֆինանսական ծախսերով մեր արտադրության մեծ մասը արտահանվում է, Ռուսաստան է գնում, Կազախստան, տարբեր երկրներ։ Այսքան տարիների ընթացքում մենք կարողացել ենք մեծ քիչ գրավել ռուսական շուկայում, քանի որ մեր բրենդը արդեն ճանաչվում է Ռուսաստանում,
ունի մեծ պահանջարկ եւ դա ապացուցում է, որ մենք ճիշտ ենք աշխատում։ Մենք աշխատում ենք որակի վրա։ Եթե գնորդը նույն որակի երկու զուգագուլպա է վերցնում, բայց տարբեր գնային, եթե նույն որակն է, ինչի՞ ավել վճարի։ Այսինքն ստեղ նաեւ դա այն հարցը, թե մենք որակով ապահովում ենք, բայց ինչ որ մի գնային տարբերություն կա, դա էլ է մեզ օգուտ։ Դա նաեւ օգուտ է մեզ, մեր արտադրությանը, մեր քաղաքին, պետությանը, որտեղ ներկայանում ենք Հայաստանը, ներկայացնում ենք այս ոլորտում, այս հետևածությունաբերության ոլորտի որոշ մի հատվածով մենք ներկայանում ենք արտասահման։ Դրա համար պետք է ներկայանալ բարձր որակով։ Նաև ուզում եմ ձեզ ներկայացնել մեր վերջին նորաստեղծ բրենդը, կոչվում է Olexi, դա 3D գործվածքով, 3D definition գործվածքով արտադրանք է, զուգագուլպա է, որը մենք շատ տանջանքների անցնելով, շատ կոչություններ անցնելով կարողացանք ստանալ այս գործվածքը, այն իրանից ներկայացնում է կես իմաստուն զուգագուլպա, ընտրել ենք շատ օրիգինալ դիզայներական տուփ, որը դեռևս Հայաստանում առաջինն է, ունենք մենք հոլոգրաֆիկ պաշտպանիչ նշաններ, կերպիկներից խուսափելու համար, ոնց ասեմ, փորձենք բացել նա։ Այսպես է բացվում։ Ամեն տուփի մեջ զուգագուլպան ունի նման գեղեցիկ փաթեթավորում, այս տիպի զուգագուլպան ունի հատուկ կայման ծեր, որը ներկայացված է թե նման բուկլետում, թե կարող եք նաև ինտերնետում, եթե նույնիսկ հարցեր ունեք ու կարող եք մոտենալ ցանկացած մեր խանութների աշխատակցություն, նա ձեզ կասի ոնց է պետք անել։ Ինչպես տեսնում եք, այս զուգագուլպայի գաղտնիքը որն է, խնդրեմ նա ծագել դուք։ Ինչ արեցինք մենք, մգրադով ծագեցինք զուգագուլպան և տեսնում եք հատ չի գնում։ Երևում է։ Այսինքն նրա գործվածքը այնքան պինդ է, որ չի թողնում քանդվել ամբողջ շղթային։ Եթե սովորական գործվածքով զուգագուլպան ծագենք և այսպես խփենք, նույն ժամանակ նա հատը կգնա, իսկ սա նման բան չունի։ Սա արդեն Հայաստանի զուգագուլպաների շուկայում ռևոլյուցիա է, որը առաջինը կարողացանք մենք ստանալ։ Հուսով եմ մեզ ոնց ասեմ, մեզ բրենդից օգտվողները գնահատեն։ Նաև մեր բրենդի մեջ կա Թանի ապրանքանիշը, ունենք Viva ապրանքանիշը, այդ ապրանքանիշերը նույնպես տարբերվում են թե իրանց գունային տարբերությամբ, թե իրանց հատկությունով, թե իրանց կայման ձևով, այսինքն ունենք սովորական զուգագուլպաներ, ունենք push up, այսինքն սեփեկտն պատյաշկի այդ զուգագուլպաները, ունենք բազում տեսականի, որով մենք կարող ենք գոհացնել ժամանակակից կանանց ցանկությունները։ Նաև կարող ենք գնալ ցույց տամ ձեզ մանկական զուգագուլպաների արտադրությունը։ Նաև ունենք շատ գեղեցիկ մանկական զուգագուլպաներ տարբեր նախշերով, մեր փոքրիկ սպառողների համար նախատեսված, գտնում ենք այս ոլորտում նույնպես գրավել առաջատարի դիրքերը, քանի որ մանկական զուգագուլպաների շուկան էլ մեծ պահանջարկ ունի թե Ռուսաստանում, թե Հայաստանում և փորձում ենք ամեն կերպ համապատասխանել թե եվրոպական ստանդարտներին, թե ռուսական և համաշխարհային ստանդարտներին տվյալ զուգագուլպաների համար, այսինքն ինչ եմ դա ուզում նշել, որովհետև մանկական զուգագուլպաները լրիվ ուրիշ կերպ ենք մենք ստանում, որ լինեն հատուկ հստակ չափսերի։ Ինչպես տեսնում եք, նաև մեր արտադրված զուգագուլպաները կարվում են տվյալ մեքենաների միջոցով, նույնպես բարձր որակի մեքենաներ են,
ապահովում են բարձր որակ, կարի որակ, մեզ համար դա շատ կարևոր նշանակություն է, որովհետև եթե կարը ամուր չեղավ, արդեն զուգագուլպան իմաստը կորցնում է։ Տարվում են մեր աշխատակիցների կողմից, չեն շտաբում, ամեն մի գործին մոտենում են յուրովի, ամեն մի տեսակի գործ կարվում է իր յուրահատուկ մեքենայով։ Այս տեղամասում կատարվում է զուգագուլպաների և գուլպաների կաղապավորումը բարձր ջերմաստիճանով, բարձր ճնշման գոլորշիով, որը ներգված զուգագուլպային արդեն տալիս է իր ապրանքային տեսքը։ Տեսնում եք, բոլոր պրոցեսների մեծ մասը ավտոմատացված է։ Ստանում ենք տարբեր դիզայնի, տարբեր ձևերի կարճ, երկար, հաստ, բարակ, հետաքրքիր ավելի շատ գործով տեղամասում է աշխատելը, ինձ թվում է, այստեղ արտադրում ենք շատ բարձրակարգ ռեզիններով, հիմնականում երակային խնդիրներ ունեցողների համար, որպեսզի խնդիր չկա, շատ հարմարավետ ռեզիններով գուլպաներ են, ամառային, բամբակյա, շատ հարմարավետ ռեզիններ են։ Սրանք կոնկրետ արհեստական թելեր են, որոնք մենք օգտագործում ենք նախշերի մեջ, հիմնական գործելու հիմքը չէ, թելի հիմքը չէ, ինքը ուղղակի նախշերի համար ենք օգտագործում, գեղեցիկ նախշեր ստանալու համար, իսկ կոնկրետ Հա, իհարկե թելերը լինում են եւ արհեստական եւ բնական թելերը, ասենք բամբակը, բուշը, մեդաքսը, հիմնականում արհեստական թելերը օգտագործում են գուլբայի մեջ ամրացնելու համար, ասենք կրունգները ամրացնելու համար ու շարքիչ կոնկրետ սրանք նայլոններ են, նայլոններ կան էլ արհեստական չէ, ունենք եւ արհեստական պոլիամիդ եւ նայլոն։ Այս թելերը օգտագործում ենք նախշերի մեջ, իսկ հիմնական հիմքը գուլբան խորձվում է կամ բամբակյա կամ բամբուկե որակյալ թելերը։ Այս լատեքսներն է, գունավոր լատեքսներ ունենք, որոնք արտադրվում են մեր իսկ արտադրությունում, մենք ունենք նաև լատեքս արտադրող ու արհեստական թելեր արտադրող արտադրամաս, որոնք մեզ ապահովում են լատեքսով ու արհեստական թելերով։ Գուլբան ծնվում է գուլբայի խորձով տեղամասից։ Գուլբան արտադրվում է մեր մոտ հնական թունկով, բամբակյա գուլբաներ ենք արտադրում, կանացի, տղամարդու, մանկական, հարմարավետ ռեզինով։ Առաջին հեշտին մեքենաները մեր մոտ ավտոմատացված մեքենաներ է, ունենք Հայաստանից բերված թում, ունենք Ռուսաստանից բերված թում։ Կոնկրետ հիմնականում մենք աշխատում ենք, հիմնված ենք բամբակյա գուլբաների վրա, որովհետև առողջության տեսակետից բամբակը ավելի օգտակար է։ Թելը թրվում է մեքենայի վրա, մեքենային տալիս ենք ծրագիրը, այսինքն մեզի ինչ գուլբա է պետք։ Այդ գուլբայի տեսականու համար, ասենք ինչ-որ նախշավոր, դիզայները հավաքում է նախշը, մուտք նկարագրում ենք մեքենայի մեջ ու ստանում ենք համապատասխան գուլբա։ Կարող ենք հիմա քնալ կարի տեղամաս, ցույց ինչպես է կատարվում կարը։ Գուլբան կորձելուց հետո
պետք է կա կարի տեղամաս, որտեղ պետք է կարեն քուլբայի, այսպես ասած, հատիկ հատվածը, որպեսզի վերջնական քուլբան ստանա իր տեսքը։ Հիմա մենք կարող ենք հենց այս քուլբաները տանել Արթուղի տեղամաս, որտեղ վերջնական ձևավորվում ու քուլբան ստանում է իր վերջնական տեսքը։ Այստեղ ունենք անշարժ արթուղներ, կոչվում են անշարժ արթուղներ, որտեղ նույնպես կատարվում է քուլբայի վերջնական ձևավորումը։ Բայց կոնկրետ այս քուլբան հիմա կարգենք շարժական արթուղի վրա։ Նայեք, քուլբան գործելուց կարելուց հետո գալիս է այս տեղամասը, ինքը ունի այսպիսի տես, իսկ արթուղից հետո ունենանք իրան արդեն լրիվ ձևավորված, վերջնական ձևավորված, ասեմ, որ քուլբայի մեջ հիմնական շատ կարևոր է նաև վերջնական մշակումը, այսինքն արթուղը գեղեցիկ տես ստանալու համար։ Մեր քուլբան արթուղվեց, ստացավ իր վերջնական տեսքը։ Մենք արտադրում ենք նաև մանկական զուգաքուլբաներ, սա 0-ից 6 ամսականից մինչև 10-12 տարեկան։ Մանկական զուգաքուլբաները նույնպես արտադրվում է համարյա թելի։ Այսօրվա համար այսքանը։ Ես հրաժեշտ եմ տալիս ձեզ, մինչ նոր հանդիպում։ Հաջողություն։